այսօր մենք բացում ենք ուղեղի հիմնարար հետազոտությունների գիտակրթական կենտրոնը։ Երևի թե յուրաքանչյուր բառի մեջ նաև կենտրոնի նշանակությունը կա։ Այսինքն, մենք բացում ենք ուղեղի կենտրոն, մենք բացում ենք գիտակրթական կենտրոն, այդտեղ որտեղ արվելու է գիտություն եւ գիտությունից ստացած արդյունքը կրթության տեսքով տրվելու է ուսանողներին, երիտասարդ հետազոտողներին, նաև դրանով կրթելու ենք նաև հանրությանը։ Եվրոպական աշխատանքի նպատակները գնում էին առաջ։ Սա մեր հետազոտողներն են, ավարտել են, սա բազային գրքի միական լաբորատորիա է։ Ես համար էսը շատ կարևոր օր է, որովհետև այս բացումով մենք ցուցանշում ենք, որ համասարանը այլևս հեղափոխում է նոր փուլ եւ ոչ միայն ուսումնական process-ն է մեզ համար ներկայ գերակա, այլ մենք դիվերսիֆիկացնում ենք մեր ուժերը այն հանգամանքի, որ տարիներ շարունակ եղել է այս համասարանի առանձնացնողը համամիտենական համասարաններում եւ համաշխարհային համասարանում, մասնավորապես ոսկե գնում է գիտության ժամանակակից հարթակ ձևավորելը։ Մենք փորձելու ենք հասկանալ ֆունդամենտալ տեսանկյունից ինչպես է աշխատում ուղեղը։ Մյուս կողմից մենք ուսումնասիրում ենք մի քանի հիմնարար ախտաբանություններ, որոնցից մեկը դա Ալցհայմերի հիվանդությունն է, սա ծերունական հիվանդություն է, մյուս կողմից աուտիզմն է, որը առաջանում է երեխաների մոտ։ Նաև հետազոտություններ տարվելու են կաթվածի վերականգնումից հետո, թե ինչպես է փոխվում նյարդային համակարգը ուղեղի հյուսվածքը։ Մենք փորձելու ենք հետազոտել ուղեղի զարգացման ողջ գործընթացը, հիմնավորումից մինչև ծերացում։ Մենք շարժվում ենք դեպի մորֆոլոգիայի լաբորատորիա, դա նշանակում է, որ մենք այստեղ գնահատում ենք բջիջների կառուցվածքները։ Շատ հիվանդությունների դեպքում բջիջները ենթարկվում են ձևափոխման և կարևոր է տեսնել, ինչպիսի կառուցվածք են նրանք ձեռքբերում։ Դրա համար փորձանմուշը, մեր պարագայում դա ուղեղն է, նախ եւ առաջ սառեցվում է, խցիկում ենք ունենք -10 ջերմաստիճան, սառեցնելուց հետո իրեն տեղադրում ենք դանակի առջև եւ շատ բարակ հաստությամբ շերտակումներ ենք իրականացնում։ Յուրաքանչյուր շերտի հաստությունը պետք է լինի այնպիսի, որ մեկ բջիջ տեղավորվի այդ շերտում։ Դրանից հետո ստացված շերտերը ներկվում են հատուկ ներկերի միջոցով, որոնք որ շատ դեպքերում տոքսիկ են եւ դրա համար պահանջվում է քաշիչ պահարան, որպեսզի հետազոտողը չշնչի, եւ դրանից հետո ներկված փորձանմուշը արդեն վիզուալիզացվում է միկրոսկոպի միջոցով։ Այս պարագայում մենք տեսնում ենք էկրանին նյարդային բջիջներ, այսինքն ստացվել են նրանք կենթանոց, որը նախապես մշակվել է տեղամիջոցով, որը առաջացրել է Ալցհայմերի հիվանդություն։ Այս սարքի պատճառով բավարարվում է մեր շատ տվյալներ, օրինակ դեդեն ուղակում Եվրոպայից, որտեղ կտրած է բիոպսիայի ժամանակ կտրվում է ձեռքով են հասարակ սրեզեն անում ապակտեր։ Այսօր այսպես ասեմ, չբացեցինք ու կանգառանք, այսինքն սա երևի սկիզբն է դեռ ամենի, այսինքն մենք զարգանալու ենք տարեց տարի, ամիս-ամիս, օրեց-օր։ Մենք ուզում ենք շատ վստահաբար լինենք փորձագետ մեր դաշտում։ Աշխարհի որ ծայրամասը գնա, եթե զբաղվեն այս խնդիրներով, իմանան, որ գիտեք ինչ, Հայաստանում այսպիսի կենտրոն կա։ Այլևս մենք մեր համասարանում հնարավորություն կտանք, որ այլ երկրներ չգաստեր PhD անելու եւ դա եւս կգեներացնի հնարավորություն համասարանականների համար։ Առանց գիտություն համասարանները ձևավորվում են որպես քոլեջ։ Սա իրականում մեծ համասարան է, 100 տարի դուքի կանգնած մեր ժողովրդին։